Լավ կառավարման մասով։ Ուրեմն բերեք երկու զուգահեռ անցկացնենք։ Տաշիր Կապիտալը 10 տարվա ընթացքում կառավարել է ՀԵՑ-ը այնպես, որ հնարավոր է եղել կատարել ներդրումներ, նվազեցնել կորուստները, ոչ թե բարձրացնել սակագները, այլ սակագները նվազեցնել 3 դրամով, որ պետք է իջնել։ Ինչ է անում իշխանությունը։ Իրենք իբր կառավարում են ավելի լավ, բայց իրենք ասում են՝ մենք թեկուզև կորուստները որ նվազել են, մենք չենք կարող երաշխավորել, որ որոշ ժամանակ հետո այդ գինը չի բարձրանա։ Ինձ թվում է մեր քաղաքացիներին պարզ է, թե այս դեպքում որն է լավ կառավարում եւ որն է վատ կառավարում։ Եթե իրենք կարողանային լավ կառավարեին, իրենք կարող էին տալ երաշխիք երկարաժամկետ բնակչության համար էլեկտրաէներգիայի սակագինը ավելի ցածր դրույքով ստանալու համար։